Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 13, երկնիչ թվերի համեմատումը, վարժություն 78, կարդա անհավասարությունը հետևելով այգի ու անիի խորհուրդներին։ 6 խնձորը շատ է 3 խնձորից, 6-ը մեծ է 3-ից, 12 աստղը շատ է 8 աստղից, 12-ը մեծ է 8-ից, 5 խնձորը քիչ է 7 խնձորից, 5-ը փոքր է 7-ից։ Առաջադրանք 79. Աստղանիշի փոխարեն դիր համապատասխան նշանը. 33-ը փոքր է 36-ից, 36-ը փոքր է 43-ից, 20-ը մեծ է 14-ից, 24-ը հավասար է 24-ին։ Առաջադրանք 80. Օգտվելով քանոնից կատարիր համեմատում. 20 սանտիմետրը փոքր է 23 սանտիմետրից, 24 սանտիմետրը հավասար է 24 սանտիմետրին, 25 սանտիմետրը փոքր է 30 սանտիմետրից, 18 սանտիմետրը փոքր է 25 սանտիմետրից, 24 սանտիմետրը մեծ է 22 սանտիմետրից, 21 սանտիմետրը հավասար է 21 սանտիմետրի։ Առաջադրանք 81, շարունակիր այնքան, մինչև հասնես կլոր տասնյակի։ 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70. Ներքևում 79, 78, 77, 76, 75, 74, 73, 72, 71, 60. Բ տարբերակը 87, 86, 85, 84, 83, 82, 81, 70. 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Առաջադրանք 82. Տատիկը հավաքել է 7 բաժակ ելակ, իսկ անին 2 բաժակով ավելի, ընդամենը քանի բաժակ ելակ են հավաքել նրանք։ Նախ պետք է պարզենք, թե քանի բաժակ ելակ է հավաքել անին։ Դրա համար պետք է 7-ին գումարենք 2, կստանանք 9, ապա կգումարենք տատիկի և անիի հավաքած ելակների քանակները 7-ին գումարած 9, և կստանանք, թե միասին քանի բաժակ են հավաքել։ Հատակը ներկելու համար վարպետը օգտագործել է 8 կիլոգրամ ներք, իսկ նրա աշակերտը 3 կիլոգրամով պակաս, ընդամենը քանի կիլոգրամ ներք են օգտագործել նրանք։ Նախ կպարզենք, թե քանի կիլոգրամ է օգտագործել նրա աշակերտը, դրա համար 8-ից կհանենք 3, կստանանք 5, ապա 5-ին կգումարենք 8 և կստանանք խնդրի լուծումը։ Առաջադրանք 83. Լրացրու նախադասությունները, 12 և 4 թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե 12-ը որքանով է մեծ 4-ից։ 12 և 4 թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե 4-ը որքանով է փոքր 12-ից։ Խմբերում հաշվեձողիկների քանակները հավասարեցնելու համար կարելի է կապույտ հաշվեձողիկներից հանել 4 հաշվեձողիկ կամ կանաչներին ավելացնել ևս 4-ը։ 80 և 50 թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե 80-ը որքանով է մեծ 50-ից։ 17-ին գումարելով 4 ստանում ենք 17-ից 4-ով մեծ թիվը։ 60-ից հանելով 40 ստանում ենք 60-ից 40-ով փոքր թիվը։ 80-ը 60-ից մեծ է։